Մենք Կորինթացիներին ուղված առաջին նամակի 3-րդ գլուխն ենք հասել։ Ես էլ եղբայրներ չկարողացա խոսել ձեզ հետ իբրև հոգևորների, այլ իբրև մարմնավորների, իբրև Քրիստոսով մանուկների կաթ տվեցի ձեզ եւ ոչ թե կերակուր, որովհետեւ դեռ չէիք կարողանում ուտել, նույնիսկ հիմա չեք կարողանում, որովհետեւ դեռևս մարմնավոր եք։ Այն, որ ձեր մեջ կռիվ ու նախանձ կա, միթե ցույց չի տալիս, որ մարմնավոր եք եւ վարվում եք զուտ մարդկային ձևով։ Երբ ձեզնից մեկն ասում է ես Պողոսյան եմ, իսկ մեկ ուրիշը ես Ապողոսական եմ, պարզ չէ, որ պարզապես մարդիկ եք։ Իսկ արդ ով է Պողոսը կամ ով է Ապողոսը։ Սպասավորներ, որոնց միջոցով հավատքի եկաք, եւ նրանցից յուրաքանչյուրն այն է, ինչ որ Տերը տվեց նրան։ Ես տնկեցի, Ապողոսը ջրեց, բայց Աստված աճեցրեց։ Հետևաբար ոչ նա է կարևորություն ներկայացնում, ով տնկեց, ոչ էլ նա, ով ջրեց, այլ Աստված, նա, ով աճեցրեց։ Ով տնկեց եւ ով ջրեց մի են, բայց յուրաքանչյուրն իր վաստակի համաձայն իր վարձը կստանա, որովհետեւ մենք Աստծուն գործակից ենք, դուք Աստծո արգասիքն եք, Աստծո շինությունը։ Կարծում եմ Պողոս Արաքյալի ընդգծումը եւ շեշտադրումը այս հատվածում շատ հստակ է ու շատ կարեւոր։ Այն, որ իբրև հոգևոր առաջնորդ, քարոզիչ, հոգևոր հայր, Պողոս Արաքյալը ինչքան հոգատար է իր համայնքի եւ իրեն հանձնված հոտի նկատմամբ եւ փորձում է այստեղ կարևորը ոչ թե պարզապես մարդկանց աստվածային ճշմարտությունները խոսելն է, այլ անել այնպես, որ այդ ճշմարտությունները մարդկանց ընկալելի ու հասկանալի լինեն։ Այո, մարդիկ երբեմն լինում են մարմնավոր, երբեմն հոգևոր, իհարկե ես մի քիչ այսպես դեմ եմ, երբ որ մենք հոգևորն ու նյութականը զատում ենք մեր կյանքում, այդ բաժանումը մի քիչ արհեստական է, բայց հիմա իրականում մեր կյանքը այդպիսին է։ Եթե մենք ավելի շատ նյութականին ենք ձգտում, եթե մենք ավելի շատ այս աշխարհի ցանկություններին ենք նայում, բնականաբար մենք հեռանում ենք հոգևոր իրականությունից եւ հոգևոր արժեքներից։ Բայց մեծ հաշվով հոգևոր կյանքը ենթադրում է ապրել այս աշխարհում ու այս աշխարհին, մեր առօրյա կյանքին, մարդկային մեր հարաբերություններին նայել այդ հոգևոր արժեքների տեսանկյունից։ Սխալ է մարդը, երբ որ իր կյանքը կիսում է երկու մասի՝ հոգևորի ու աշխարհիկի, նյութականի եւ հոգևորի։ Չի կարելի։ Այսինքն ինչ է նշանակում։ Եկեղեցում ենք, մենք հավատացյալ ենք, քրիստոնյա ենք, հոգևոր ենք, եկեղեցուց դուրս կարող ենք ապրել նյութական կամ աշխարհիկ արժեքներով։ Իհարկե, սա մեր աղճատված իրականություն է մեր կյանքի։ Սա այն իրողություն է, որը արկա է այսօր, ցավոք սրտի մեր կյանքում։ Եվ դրա համար Պողոս Արաքյալն էլ ցավի սիրտ արձանագրում է այդ փաստը, որ դուք դեռ մարմնավոր եք, այսինքն դուք պատրաստ չեք ավելին հոգևոր ճշմարտությունները բացահայտելու եւ այդ ճշմարտություններին վերահասու լինելու, որովհետեւ իրականում երբ որ մարմնականը, մարմնի ցանկությունները մեր կյանքում գլուխ են բարձրացնում, դրան հակառակ հոգևոր կյանքը ավելի նվազում է եւ հոգևոր արժեքները մեր կյանքից վերանում են։ Բայց մեծագույն խնդիրը, ինչին Պողոս Արաքյալը մատնացույց է անում, որտեղից է երևում, ասում է, որ դուք մարմնավոր եք, նյութական եք։ Ասում եմ, ձեր մեջ կան վեճեր ու պառակտումներ։ Դուք չեք կարողանում համախմբվել, դուք վիճում եք մեկը մյուսի հետ եւ պառակտում կա ձեր մեջ։ Բաժանվել եք երկու մասի, մեկը Պողոսյան, մեկը Ապողոսյան եւ այլն։ Այսինքն այդ մարդկային հարաբերությունների մեջ այս վեճերը, այս պառակտումները արդեն վկայում են, որ մենք առաջնորդվում ենք ոչ հոգեվոր արժեքներով։ Հիմա շատ հստակ ճշմարտություն է, հիշում եք ավետարանական այն պատմությունը Բարի Սամարացու մասին, երբ որ Քրիստոս ի պատասխան օրենսգետի հարցին, թե ով է իմ բարեկամը, հիշում եք, որ օրենսգետը Հիսուսին հարցրեց, ով է իմ բարեկամը։ Հիսուս պատմեց Բարի Սամարացու առակը։
Իմաստը հիշում եք, կարծում եմ, այն է, որ հրեա մարդը վիրավոր, լքված, կիսամեռ ընկած է եւ իր ազգակիցը գալիս անցնում է, նրան չի օգնում։ Քահանան հրեա գալիս անցնում է եւ չի օգնում։ Ղևտացին դպիրը օրենսգետը գալիս անցնում է եւ չի օգնում, որ իր ազգակիցն են։ Եվ գալիս է մի սամարացի մարդ եւ այս սամարացին այդ մարդուն օգնում։ Այն դեպքում, երբ որ հրեաները սամարացիներին պիղծ էին համարում եւ նրանց հետ որևէ առնչություն չունեին եւ չէին շփվում սամարացիների հետ։ Հիմա Հիսուսը Սարակը պատմելով պարզ հարց է տալիս։ Հիմա ով է բարեկամը։ Ով էր այս մարդու, այդ մահամերձ մարդու իրական բարեկամը ով էր։ Բնականաբար նա ով օգնեց։ Հիմա տեսեք, մենք այսօր այս պատմության ընթառաջ կամ այս օրինակին ընթառաջ պիտի փաստենք, որ դեք եթե ասում ենք մեր բարեկամը ով է, փաստորեն պարզվում է, որ կարող է իմ արյունակից բարեկամը, իմ դրացին, մարդ, որը ինձ ավելի այսպես ազգակցական կապերով կապված է, կարող է իրականում ինձ բարեկամ չլինել։ Ուրեմն սա նշանակում է, որ ցանկացած մարդ կարող է լինել մեր բարեկամը, մարդ, ով կարիքի մեջ է եւ որին, որ մենք մեր օգնության ձեռքը կմեկնենք։ Ոչ թե որ ապագայում ինչ որ անորոշ, այլ հենց հիմա, այլ մեր բարեկամը այն մարդն է, ով այս պահին կարիքի մեջ է եւ այս պահին ես իրեն իմ օգնության ձեռքն եմ մեկնում, կամ ես եմ կարիքի մեջ եւ ինչ որ մեկը ինձ իր օգնության ձեռքն է մեկնում։ Հիմա եթե մենք խոսում ենք հոգևոր արժեքներից, խոսում ենք մարդ եւ Աստված հարաբերությունից, ուրեմն իրական բարեկամությունը ծնվում է հենց մեկս մյուսի նկատմամբ ունեցած պատասխանատվությունից։ Վեճերը ու պառակտումները ավելի շատ նրա համար են, որ մենք արդարացնենք այն ինչ որ մենք չենք անում, պիտի անենք ու չենք անում։ Ուստի մեզ թվում է, թե համախմբումը, միաբանությունը ֆորմալ առումով կա, բայց միայն ֆորմալ առումով համախմբվել, ասել օրինակ ասենք, հա, մենք հավատակիցներ ենք, մենք ազգակիցներ ենք, այսինչ, չգիտեմ, համայնքի անդամներ ենք, բայց մեր մեջ եթե կա պառակտում եւ նախանձ եւ չարություն մեկս մյուսի նկատմամբ, այստեղ միաբանության մասին խոսել չի կարելի։ Ուրեմն հենց այստեղ է, որ այդ նյութական արժեքներով առաջնորդվելով է, որ մենք չենք կարողանում մեկս մյուսի հետ լեզու գտնել։ Երբեմն այդ պառակտության ոգին եւ ուժը այնքան ավելի կարեւոր է, որ մենք նույնիսկ չգիտենք էլ այդ քամին որտեղից, շատ հաճախ չենք էլ հասկանում, թե այդ քամին որտեղից է գալիս։ Բայց միակ պատճառը հենց դա է, երբ որ մենք պատրաստ չենք մեկս մյուսին օգնելու։ Մարդ ով օգնության կարիքն ունի։ Այստեղից է սկսում միաբանությունը, այստեղից են սկսում հոգևոր արժեքները, որտեղ պատվիրանապահությունը ու հոգևոր կյանքը ուղղակի օրենքներ կատարելով չի։ Հիմա օրենսգետը շատ օրինական հարց էր տալիս, ով է իմ բարեկամը։ Ակնկալելով պատասխան, որ պիտի ասեր, չգիտեմ, քո այսինչ ազգակիցը, քո ընտանիքի անդամը եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց Հիսուս բերում է բոլորովին այլ օրինակ։ Հիմա մենք մարդիկս շատ հաճախ ասում ենք, դե իրար չենք ճանաչում, այս մարդը այսպիսին է, ես այդպես այս մարդուն չեմ ընդունում, կամ այն մարդը այսպիսի ճաշակ ունի, կամ այսպիսի մոտեցումներ ունի։ Խնդիրը մոտեցումների ու ճաշակի մեջ չի։ Խնդիրը մարդուն կոնկրետ իրավիճակում պատրաստակամություն է օգնելու, օգնության ձեռք մեկնելու։ Որովհետև շատ հստակ ճշմարտություն է, Աստծուն սիրողը դիմացինին էլ է սիրում։ Շատ հստակ քրիստոնեական ճշմարտություն է սա, ինչի մասին եւ Քրիստոս վկայում է եւ ընդգծում։ Մեծ հաշվով այս պառակտումները ավելի շատ մեր հասարակության մեջ, մարդկային մեր կյանքում, պառակտումները ավելի շատ գալիս են վկայելու այն մասին, որ ամեն մեկս էգոիստ ենք։
ամեն մեկս մեր ամբիցիաների մասին ենք մտածում, ամեն մեկս կարծում ենք, թե մենք ճիշտ ենք, բայց մենք իրականում անում ենք այն, ինչ որ պիտի անենք։ Անկախ նրանից, որս ինչ պաշտոնի է կամ ինչ պատասխանատվության մեջ է, ինչ առաքելություն ունի, բնավ կարևոր չի։ Մենք անում ենք այն, ինչ որ պիտի անենք։ Այսօր ցավոք սրտի մեր կյանքի իրականությունը այն է, երբ որ տեսնում ենք, օրինակ բանվորը իր գործը անում է հրաշալի, անում է պատասխանատվությամբ, սիրով, նվիրումով, ասում ենք, այս ինչ հրաշք է։ Երբ որ ուսուցիչը իր գործը անում է նույն կերպ նվիրումով, ասում ենք հրաշք է։ Երբ որ հոգևորականն է անում, ասում ենք հրաշք է։ Բայց այդ ամեն ինչը շատ նորմալ է, այդպես պիտի լիներ։ Հրաշքը այդտեղ չի։ Շատ նորմալ է ու շատ բնական է, որ ամեն մեկս մեր առաքելության մեջ պիտի լինենք պարտաճանաչ, պիտի լինենք առաքինի, պիտի լինենք հոգատար, պիտի լինենք նվիրումով ազնիվ։ Սա մեր առաքելություն ուրիշ կերպ չի կարող լինել։ Մարդը այստեղ է կերտվում։ Այս ճանապարհին է, որ մարդը իր մեջ ծնում է մարդուն։ Եվ սա շատ նորմալ է։ Եվ որ Պողոս առաքյալը ասում է, ես ոչինչ եմ, Ապողոսը ոչինչ, Աստված է կարևոր։ Այս չի նշանակում, որ ինքը մարդու արժեքը կամ մարդու դերն է նսեմացնում։ Չէ, ընդհակառակը, ինքը օբյեկտիվորեն մարդուն ցույց է տալիս իր տեղը։ Դու ինչ որ անում ես, այդ նորմալ է, որ դու անում ես։ Եվ եթե դու դա անում ես, որ քեզ ծափահարեն ու գովերքեն ու պարգևների արժանանաս, արդեն արածդ իմաստազրկվում է։ Եվ որ դու ինչ որ մեկին օգնում ես, դու անում ես ցուցադրաբար, այդ արդեն օգնությունը, արածդ այդ օգնությունը արդեն անիմաստ է դառնում, արդեն արժեզրկվում է։ Ինչի համար ենք մենք դա անում։ Մենք այսօր այնքան մեծ խնդիր ունենք հասկանալու ու գիտակցելու, ոչ միայն տեսականորեն գուցե հասկանում ենք, բայց գործնականում, որ ինչ որ մեկին մենք ապացուցելու ոչինչ չունենք, մենք պատկերացնում եք, եթե մենք մեր ամբողջ կյանքը ապրում ենք, մարդկանց ինչ որ բան ապացուցելու, այ որ ես կարող եմ այս բանը այսպես անել, կարող եմ այս մյուս բանը, մենք իրականում խղճալի վիճակում ենք հայտնվում, եթե այդպես ենք ապրում եւ հանուն դրա ենք ապրում։ Հասկանում եք, այդտեղ քրիստոնեության մեջ ինձ համար ամենակարևոր արժեքները այդ ազատություն ու սերն են։ Եթե կա քրիստոնեություն, պիտի լինի ազատություն ու սեր։ Իսկ եթե դու ապրում ես անընդհատ դիմացին ինչ-որ բան ապացուցելու մղումով կամ այդ նպատակն ես հետապնդում, դու ոչ կարաս սիրես, ոչ էլ ազատ ես։ Դու արդեն դառնում ես այդ քո կոմպլեքսների գերին, ուտեղ սիրել հնարավոր չի։ Եվ որ դու մարդուն պարտադրում ես քո արածը, ու ստիպում ես, որ մարդը քեզանով հիանա, քեզ գովերքի, ասի դու ուժեղ ես, դու լավն ես, այդտեղ ինչ ազատություն, ինչ սեր։ Հասկանում եք, իրականում կա մի հատ այսպես տարածված ձևակերպում, որը ես շատ եմ սիրում, բայց շատ լսած կլինեք երևի թե։ Եթե մարդը ինքը իրեն հարգի, դիմացինն էլ կհարգի։ Մեր խնդրումը, որ մենք մեզ չենք հարգում։ Այ որ մենք ապրում ենք այդ սկզբունքով, որ անընդհատ ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցենք, այդ արդեն վկայում է, որ մենք մեզ չենք հարգում։ Հետևաբար Պողոս առաքյալը շատ հստակ ու շատ կոնկրետ ձևակերպում է իր միտքը։ Մենք անում ենք այն ինչ որ պարտավոր ենք անելու, որտեվ այդտեղ մենք մարդ ենք, բա մարդ ուրիշ ինչ պիտի անի։ Մենք գազան չենք, մենք կենդանի չենք, մենք մարդ ենք եւ դա մեր պարտականությունն է։ Այսօր արտառոց կամ մի այսպես երևելի բան չի մեր արածը։ Շնորհի, որ ինձ է տրվել, ես որպես իմաստուն ճարտարապետ հիմքը դրեցի, բայց ուրիշն է, որ վրան կառուցում է, սակայն յուրաքանչյուր ոք թող զգուշ լինի, թե ինչպես է կառուցում, որովհետև ոչ ոք չի կարող դրվածից տարբեր հիմք դնել, որ Հիսուս Քրիստոսն է։ Եթե այս հիմքի վրա կառուցեն ոսկով, արծաթով, թանկարժեք քարերով, փայտով, խոտով, եղեգով, յուրաքանչյուրի գործն է ի հայտ գալիս։ Այն հայտնի կդարձնի դատաստանի օրը, որ երևալու է կրակով։ Եվ թե ինչպիսին է յուրաքանչյուրի գործը, կրակը կփորձի։ Եթե մեկի կառուցած գործը մնա, նա վարձ կստանա, իսկ եթե մեկի գործն այրվի, նա տուժի կենթարկվի, թեև ինքը կփրկվի, բայց կլինի այնպես, ինչպես կրակի միջով անցած մեկը։ Հետաքրքիրը գիտեք որն է, որ կարևորը հիմքն է, որ է Հիսուս Քրիստոս։ Ու այդ հիմքի վրա մենք ինչով կկառուցանք, փայտով,
ոսկով, արծաթով, թե ինչով։ Կարևոր է այդ մեր կառուցածը չայրվի։ Բարի ուղի իմաստով չէ, որ պիտի հասկանանք իմ ասածը։ Այսինքն քո կառուցած այնքան ամուր պիտի լինի, այնքան քոնը պիտի լինի, այն ինչ որ դու հիմքը պիտի լինի Քրիստոս, ու այդ հիմքի վրա կառուցածը այդ քոնը պիտի լինի։ Այդ դա քոնն է, ինքը երբեք չի այրվի։ Ինքը կդառնա մնայուն արժեք։ Պողոսը իհարկե այստեղ այս հատվածը հիշատակելիս ինքը իր անձնական փորձից է ասում, ինքը հենց այդպես վարվեց։ Միշտ չէր, որ ինքը ոսկի ուներ կամ արծաթ։ Բայց կարևոր չէր, ինքը ինչ որ կառուցեց, այդ իրանն էր։ Ու Պողոսի բոլոր նամակները հենց դրա վկայություն են։ Ինչքան համայնքներ հիմնեց, Աստծո կենթանի տաճարներ կառուցեց, իր խոսքով, իր քարոզով, իր օրինակով։ Պողոսը այստեղ հենց իր օրինակից է խոսում եւ իր օրինակն է մեջտեղ բերում։ Որն էր իր առաքելության նպատակը։ Քրիստոսին մարդկանց ծանոթացնելն է։ Պողոս առաքյալի մեծագույն պատգամը այն էր, որ դուք յուրաքանչյուրդ պետք է անձամբ ճանաչեք Հիսուսին։ Ոչ թե իմ միջոցով կամ Ապողոսի միջոցով կամ մյուսի միջոցով, այլ դուք ինքներդ պիտի ճանաչեք Հիսուս Քրիստոսին։ Այլ կերպ Պողոս առաքյալը նաև մեզ սովորեցնում է ոչ թե խոսել Քրիստոսի մասին, այլ խոսել Քրիստոսի հետ։ Մեր աղոթքը հենց սա է։ Քրիստոսի մասին կարելի է գեղեցիկ խոսել, ու դա ոչինչ չտա մեզ, ու մեր կյանքում ոչինչ չփոխի։ Մեր խնդիրը հենց Քրիստոսի հետ խոսելն է։ Ու թե ինչ կխոսենք, յուրաքանչյուրս մենք ենք որոշում։ Միակ կարևոր պայմանը, որ բոլորիս է վերաբերում, խոսենք անկեղծ։ Խոսենք այն ինչ, որ իրականում մենք զգում ենք, գիտենք եւ ապրում ենք։ Պողոս առաքյալը փորձում է հատկապես մեզ մարդկանցս, այստեղ Կորինթոսի հավատացյալներին, բայց իդեմս Կորինթոսի հավատացյալներին, նաև մեզ յուրաքանչյուրիս հստակեցալ մի քանի պարզ ճշմարտություններ։ Առաջինը, որ միայն Քրիստոսով մարդ կարող է գտնել մեղքերի թողություն։ Գիտեք, սա դոգմա է։ Քրիստոնեական ճշմարտությունների մեջ կարևոր, այսպես հանգամանք, որը գուցե եւ գիտենք բոլորս տեսականորեն։ Կրկին խնդիրը այստեղ գործնական մակարդակի վրա է հաճախ առաջանում։ Շատ գեղեցիկ կարելի է խոսել, թե ինչ է մեղքերի թողությունը, ինչպես պիտի անենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Եթե ավելի փորձենք պարզ ու ավելի գործնական ձևակերպենք, մեղքերի թողությունը, ապաշխարությունը սկսվում է մի պարզ գիտակցությունից։ Կարող է աբսուրդ թվա ասածս, բայց եթե մի քիչ մտածեք, կտեսնեք, որ բոլորս էլ տենց այդ դրա մեջ կանք։ Երբ որ մարդը հասկանում է, որ Աստված իր թշնամի չի, որ Աստված սեր է, Աստված ողորմած է, Աստված հոգատար է, եւ Աստված իր թշնամին չի, Աստված իր իրեն չի ուզում պատժի, Աստված մեր ծնողն է։ Այբ որ մենք սա գիտակցում ենք, այս ժամանակ արդեն սկսվում է ապաշխարության ճանապարհը։ Երբ որ մենք ասում ընկալում ենք որպես պատժող, որպես մեզ եթե մենք մեղքի մեջ ենք, Աստված մեզ հակառակ է, խռովում է մեզանից, կատաղում է, ջղայնանում է մեզ վրա, այստեղից երբեք ապաշխարություն չի լինի։ Որտեղ Աստված իրականում այդպեսին չի։ Աստված ոչ մեկի թշնամին չէ։ Աստված մեր բարեկամն է, մեր երկնավոր հայրն է։ Աստված սեր է եւ սիրում է յուրաքանչյուրիս առանց որևէ պայմանի։ Սա ապաշխարության, մեղքերի թողություն գտնելու այդ ճանապարհի ամենակարևոր հիմնաքարն է։ Մյուս ճշմարտությունը, որ Պողոս առաքյալը ընդգծված փոխանցում է մեզ, այն է, որ միայն Քրիստոսով մարդ կարող է գտնել ուժ հաղթահարելու իր կյանքի եւ առհասարակ բոլոր դժվարություններն ու փորձությունները։ Միայն Քրիստոսով, որտեղ քրիստոնյան ունի այդ գիտակցումը, որ ինքը մենակ չի, թեկուզ եւ կողքը մարդ չկա իրեն օգնող, իրեն օժանդակող, իրեն կարեկից, գուցե եւ մարդիկ կլքեն քեզ, բայց դու միևնույն է ունես Քրիստոս եւ Քրիստոս միշտ քո կողքին է։ Քրիստոսը երբեք քեզ քո խնդիրների ու դժվարությունների մեջ երբեք քեզ մենակ չի թողնում։ Եվ հաջորդ ճշմարտությունը, որ Պողոս առաքյալը ընդգծված այսպես
փոխանցում է մեզ, այն է, որ միայն Քրիստոսով մենք ունենք փրկության հույս։ Եթե մենք ունենք փրկության հույս, նշանակում է մենք երբեք չենք վախենա նայել առաջ, նայել ապագային, նայել առաջ, որտեղ երբ որ մենք անդադ նայում ենք առաջ ու նայում ենք ապագային, ու այնտեղ տեսնում ենք մահվան, այսպես խորհուրդը, ու վախենում ենք մահից, այդ դեպքում ապագան մեզ համար դառնում է անորոշ։ Բայց երբ որ մենք գիտենք եւ հասկանում ենք եւ հավատում ենք, որ Քրիստոս հաղթեց մահվանը, ապագայում այդ վախն էլ վերանում է, որը մեզ ոչինչ չի խանգարում համարձակ կերպով նայել առաջ ու քայլել առաջ, նայել ապագային եւ գնալ դեպի այն նպատակակետը, որին որ մենք կոչված ենք, որտեվ ապագայում միակ մեզ վախեցնող բանը այդ մահն է, որ մարդ ասում է, մի օր մեռնելու է, այստեղից ամեն ինչ իմաստազրկվում է, երբ որ մենք թեկուզ եւ այսպես հռետորական այդ ձևակերպումն ենք անում, դե մի օր մեռնելու ենք, գրեք, այդ մի օրը որտեղ է կամ երբ է, այդ ով է որոշում երբ է այդ մի օրը, գուցե մենք ենք ուզում որոշենք, թե այդ մի օրը երբ է լինելու, բայց մեռնելու տարբեր ձևեր ու հնարավորություններ կան, ով է ասում, որ պարտադիր պետք է ֆիզիկապես մեռնել, երբ որ մենք արդեն այսպես հուսահատ հայտարարում ենք, թե մի օր մեռնելու ենք, իմ արածներիս իմաստը որն է կամ ինչի էլ էս բանը անեմ, արդեն մեռանք, հոգեպես մեռանք, մտքով մեռանք, գործնականում մեռանք, ինչ ենք այդքան տենց սարսափում, որովհետև մահվան խորհուրդը մեզ համար ապագայում ինչ-որ այսպես չբացահայտված մի բան է, մենք մահվան խորհուրդ ամեն օր ենք ապրում, ամեն օր առնչվում ենք այս իրողության հետ, չգիտեք, որ Աստծո տաճար եք և Աստծո հոգին է բնակվում ձեր մեջ, եթե մեկ ավելի Աստծո տաճարը Աստված է, նրան կորստյան կմատնի, որովհետև սուրբ է Աստծո տաճարը, որ դուք եք, ոչ ոք իրեն թող չխաբի, եթե ձեզնից մեկն իրեն իմաստուն է համարում այս աշխարհում, հիմար թող լինի, որպեսզի իրապես իմաստուն դառնա, որովհետև այս աշխարհի իմաստությունը հիմարություն է Աստծո առաջ, քանի որ գրված է, նա իմաստուներին բռնում է իրենց հնարամտության մեջ եւ դարձյալ Տերը գիտի իմաստուների խորհուրդները, որ ունայն են։ Հետևապես մարդկանցից ոչ ոք թող չպարծենա, որովհետև ամեն ինչ ձերն է, թե Պողոսը, թե Ապողոսը, թե Կեփասը, թե աշխարհը, թե կյանքը, թե մահը, թե ներկան եւ թե գալիքը, ամեն ինչ ձերն է, իսկ դուք Քրիստոսինն եք, Քրիստոսն էլ Աստծուն է։ Կարելի է պարզապես հիանալ այն ձևակերպման համար, երբ որ Պողոս առաքյալ այստեղ վերջում ասում է, ամեն ինչ ձերն է, աշխարհը է, դուք էլ Աստծունն եք։ Հետևաբար սա շատ հստակ յուրաքանչյուրիս համար ընդգծում է այն ուղղությունը կյանքի, այն ընթացքը մտքի, որով որ մենք պիտի առաջնորդվենք։ Այո, յուրաքանչյուր մարդ Աստծո տաճար է, Սուրբ Հոգու շնորհներով լցված եւ Աստծո տաճարը հատուկ ընդգծված իր մեջ ամփոփում է այն սերը, որը որ մենք տեսնում ենք Քրիստոսի երկրավոր կյանքի եւ առհասարակ Քրիստոսի մեջ։ Սերը ամեն ինչ դարձնում է մեր կյանքում ամբողջական։ Սերը չի պահանջում, սերը չի չարանում, սերը չի խլում, չի յուրացնում, սերը պարզապես կարող է գոյություն ունենալ եւ գոյություն ունենալ հավիտենապես։ Իրականում, երբ որ շատ հաճախ մարդիկ որոշակի այսպես հարցեր ունեն Աստվածաշնչի, քրիստոնեական տարբեր ճշմարտությունների վերաբերյալ, փնտրում են այդ հարցերի պատասխանները եւ չեն գտնում կամ որոշ հարցեր բացահայտում են, բայց անընդհատ այսպես հակասություններ են գտնում Սուրբ գրքում կամ հոգևոր կյանքում եւ մարդիկ ի վերջո հայտարարում են, որ մենք աթեիստ ենք կամ մենք անհավատ ենք եւ այլն եւ այլն։ Գիտեք, ես շատ հաճախ մարդկանց ասում եմ, որ թողեք այդ օրենքները, այդ կանոնները, որովհետև ամենակարևոր բանը, որ մենք պիտի անենք, այդ սկիզբն է, այդ հիմքն է, որի վրա մենք պիտի կառուցենք։ Ուզում եք հավատալ, ուզում եք հարցերի պատասխանները գտնել,
Նախ եւ առաջ այդ հարցերը հոգևոր կյանքի ճիշտ եւ անկեղծորեն ձևակերպեք։ Ոչ թե հարց տվեք ստուգելու համար, այլ հարց տվեք պատասխան ստանալու համար, բացահայտելու համար։ Երբեմն լինում է հոգևոր կյանքում, որ մենք հարցեր ենք դնում մեր առաջ, ու պետք չի անպայման այդ հարցերի պատասխաններ լինեն։ Հարցերը իրենք իրենցով մեր պատասխաններն են։ Հարցերը իրենք իրենցով մեզ օգնում են բացահայտելու Աստծուն։ Որտեղ շատ հարցեր մենք ունենք, որոնց պատասխանը Աստված կարող է տալ։ Ես չեմ ասում, որ մենք պիտի կուրորեն հավատանք, այն ինչ որ ասվում է մեզ։ Բայց մենք պիտի չեմ վախենա այդ բառից, բայց մենք կուրորեն պիտի սիրենք։ Կուրորեն ասելով նկատի ունեմ առանց եթեների, առանց պայմանների։ Աստծո տաճարը ամբողջական է, սուրբ է, որովհետև կա այդ սերը։ Եթե չկա այդ սերը, այդ տաճարը քանդվում է։ Պառակտումները, վեճերը հենց քանդում են այդ սերը, քանդում են այդ տաճարը։ Եվ Պողոս Առաքյալը հենց դա նկատի ունի, որ եթե կա պառակտում, եթե կան վեճեր, եթե կա չարություն մարդկանց միջև, ինչ տաճարի մասին է խոսքը։ Դուք Աստծո տաճար եք ասում եւ սուրբ եք, եթե կա այդ սերը, որտեվ սերն է սրբացնում, սերն է սրբագրում ամեն բան մեր կյանքում։ Որևէ մեկս իդեալական չի, որևէ մեկս կատարյալ չի, բայց այդ մեր անկատարությունը, մեր մեղավոր լինելը, մեր սխալները սրբագրվում են առաջին հերթին եւ ամենակարևորը, եթե կա սեր։ Իսկ եթե այդ սերը չկա, այդ հիմքը չկա, մնացածը իմաստ չունի։ Անիմաստ մենք ջանք ենք թափում։ Ինչպես որ հետո շարունակության մեջ Պողոս Առաքյալը ասում է, ձեզ իմաստուն տեղ մի դրեք։ Ո՞րն է տարբերությունը, ասելով, որ երբ որ ասում է, որ մարդկային իմաստությունը Աստծո համար հիմարություն է։ Մարդիկ էլ Քրիստոսի, այսպես իմաստությունը հիմարություն համարեցին եւ Քրիստոսին խաչեցին։ Ինչու որտեվ Քրիստոս ասում էր սիրեք։ Մարդիկ զարմացել էին, ինչպես թե սիրենք։ Ինչպես կարող եմ ես բոլորին սիրել, ում տեսնեմ սիրեմ։ Չէ՞ որ պիտի լինի այդ ես քեզ դու ինձ, այս էր մարդկային հարաբերությունների մեջ հիմնարար ճշմարտություն ճակերտներով։ Ես քեզ դու ինձ այդ առևտուրն էր, փոխադարձ փոխշահավետ համագործակցությունը, եթե կարելի է այսպես ասել։ Ու հանկարծ Քրիստոս ասում է առանց այդ շահի ուղղակի սիրեք իրար։ Եվ մարդկանց համար սա հիմարություն էր, գայթակղություն էր։ Մարդկային իմաստության խնդիրը հենց սա է, որ ինքը գեղեցիկ ձևակերպված տեսություն կարող է լինել, բայց հիմքը չլինի, այն սերը, որ պիտի լինի հիմքում, այդ սերը չկա։ Դրա համար այդ իմաստությունը չի կարող գոյատևել, չի կարող կյանքի վերածվել։ Իսկ Աստված մեզ տալիս է հենց այդ սերը, որի վրա այն իմաստությունը արդեն, որը մենք փնտրում ենք, մենք պիտի կարող, այդ հիմքի վրա մենք պիտի կառուցենք, ու պիտի կառուցենք մերը։ Սրանով է տարբերվում մարդկային իմաստությունը եւ Աստծո իմաստությունը։ Իսկ աստվածային իմաստությունը մեզ մի պարզ ճշմարտություն է բացահայտում։ Աստված մեզ յուրաքանչյուրիս ստեղծել է իր պատկերով, իր նմանությամբ։ Հիմա շատ պարզ հարց է, յուրաքանչյուրիս տրվում։ Աստված քեզ իզուր է ստեղծել։ Ինձ, ձեզանից յուրաքանչյուրին Աստված իզուր է ստեղծել։ Եթե չէ, ուրեմն ապացուցեք, որ իզուր չեք ստեղծվել։ Այս մեր առաքելությունն է։